Հայտնի կոմպոզիտորներ Արամ Խաչատրյանի, Ռոման Սմելիքյանի եւ այլ մշակութային գործիչների նամակներն ուղղված երաժշտագետ Սամսոն Գասպարյանին լույս են տեսել հենց հայտնի երաժշտագետի հիշատակին նվիրված Սամսոն Գասպարյան գրքում։ Գրքի շնորհանդեսը տեղի ունեցավ այսօր Արամ Խաչատրյան տուն-թանգարանում, որտեղ ներկային նրա երաժշտագետ ընկերները եւ ընտանիքը։ Երբ հիմա Մաշտոց այն ժամանակ Լենինի մի ժամանակ Ստալինի փողոտայով մեր մեծ արվեստագետը Վիկտորիայի հետ իջնում էին դեպի օպերային թատրոն, կարծես ինչ-որ սիմվոլ լիներ Երևանցու, իսկական հայտանություն, հայ օջախի։ Սամսոն Գասպարյանը ոչ միայն երաժշտագետ էր, այլ նաև հասարակական գործիչ, ով զբաղեցրել է Խորհրդային Հայաստանի տարբեր ղեկավար պաշտոններ։ Մեծ է նրա ավանդը ամբողջ հայ մշակույթի մեջ։ Այն ժամանակ Կոմիտասին նվիրված շատ գրականություն չկար, իսկ չկա նաև, որտեղ արխիվային նյութերը պակաս էին, Հայաստան լրիվ չէր եկած, և հնարավոր ուսումնասիրելով և լուսաբանելով նա ուրեմն ներկայացնում էր Կոմիտասի և անցած կյանքը և ստեղծագործությունների վերլուծությունները, բնութագրելով նրա մեծ դերը ազգային երաժշտության հիմնավորման գործում։ Խորհրդային Միության տարիներին երաժշտագետը զբաղվել է նաև հայ հոգևոր երգերով, դառնալով նրա ուսումնասիրողն ու տարածողը։ Սասուն Գասպարյանն իր լուման ունի նաև քրդական երգարվեստի մեջ։ Հասմիկ Իրաքոսյան, Հասմիկ Ֆարոյան, ԱԻՊՖ։